van voor je voor toe je voor voeser voor amme. No tari. Aha, tav je was mek tari. Salat tav genat, akan tartai. Asbat in skjant bar kevet norit. Voor jes kailen i het evit. U jes is kusetzi kernel antmin. Te artsop inchari als mek tari. Umkosetzi. Ում վկայեցի, որին սիրեցի, որին ապեցի, որ մեկին ես մխիթարեցի, վշտացրեցի, թե ուրախացրի, ում կարիքը ես հոգացի, որ հիվանդին այցելեցի, որ ընկատին բարձրացրեցի, կամ նեղության մեջ օգնեցի, արդյոք եղա հեզ ու բարի, թե սրտումս ող պահեցի, այստեղ երկար մտորեցի, ինքս ինձ դատապեցեցի։ Ու շատ գլխի կոր մնացի, ինքս ինձ դժգոհեցի, տեսա, որ եղել եմ ծույլ ու անբան, ոչինչ չեմ արել Աստծուս համար, վատնել եմ ժամանակը ոսկյա, շատ ու շատ գործեր թողել եմ անկատար, և նմանվել եմ ծառային այն, որ վարշամակի մեջ պահելով մեկ մնաս, ոչինչ չեր արել իր տիրոջ համար, ու ես տխրեցի, վշտացա անչափ, ահոտ կարեցի իմ տիրոջ առաջ, նորից ու նորից բաղատեցի սրտանց, որ Աստված զորացնի իմ հոգին տկար, ների իմ բոլոր մեղքերս անհամար, և շնորի ինձ նորովի սուրբ կյանք, հավատքով հույսով աղոթում եմ սրտանց, ապավինելով Աստծուս զորած, որ փոխի իմ կյանքը դարձնի նոր մարդ, ապրեմ ու գործեմ իր կամքի համեմատ, սիրելի եղբայրներ, քույրեր հարազատ, մեղա եմ գալիս Աստծո առաջ և ձեր առաջ, խնդրում եմ բոլորիդ, աղոթեք ինձ համար, աղոթքով զորավիկ լինենք իրար, նոր կյանք սկսենք Հիսուսով միայն, հնազատվենք իրեն խոնարաբար, ձեր ձեռքի տված ընթանանք առաջ, երբեք չծուլանանք ու չթուլանանք, աղոթքով ու գործով օրինակ դառնանք, խոնարությունը հագնենք մեզ վրա, հավատ, հույս և սեր տանեն մեզ առաջ, ու այսպես գնանք Տերոջն ընդառաջ, մինչև որ հասնենք երկնային Քանան, Ալելույա փառք, ալելույա փառք, ամենակարող սուրբ երողթության, ով մենք փառաբանենք բոլորս միաբան, մեր սուրբ արարչին հավերժ լինի փառք։